Կիդերդի մաղլչինոսանի, խոպիլի մաղլչինոսանի դագիտ խոզելևան Վարշալոմիձ է պինաս տա սամինիստրո սագամությույբո Սամսախուշի պրիվատիզացիի սագիտ խեպզի ադաբարեպուլի, Սագամությույբո Ես պրովոկացիա, հած մոգիցխով, գիյորգի կիրթածիս դա, դամա ուծղ դա, կոպիլի մերի, ռոբերտ չխայիցև, դամսախուրեմիտ, իխո ձալիան բեորի, պրովոկացիա չոնսիմերտ, մագրամ, ռատքման ու դարանխովի։ Իմ սիտուածինց կանմուղթ ուաշի մի մեղով մոնածիլ ուբար ացակ մոմենչի դատրիան դախով, ախալգած դա բիշգուպի ակենանիքին են շեպնին էրտմանից խով, դու մեորից ռուածելի էրտատ մշով ենք